Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ, տևական ժամանակի այսպիսի ֆորմատով չեմ իրազեկել ձեզ կատարված աշխատանքի մասին, այսօր նաև կխոսեմ հետագա մեր անելիքների մասին։ Այս մեկ ամսվա ընթացքում հիմնադրամին նվիրաբերվել է 4 միլիոն դրամ, որից 3 միլիոն դրամը փոխանցել է Իվան Ավանեսյանը, եւ 1 միլիոն դրամ փոխանցած անձը չի ցանկացել հանրայնացնեմ իր անունը։ Իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում այդ անձանց։ Այդ գումարը մեր կողմից որպես աջակցություն տրամադրվել է 50 ընտանիքների, որոնց մեջ կան զոհվածների ընտանիքներ, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձինք, նաև որոշակի գումար հատկացրել ենք օնկոլոգիական հիվանդությամբ բուժում ստացող մեր հայրենակիցներին։ Իմ վերջին տեսաուղերձից հետո կապ է հաստատվել Արցախբանկի ներկայացուցիչների հետ, իրենց կողմից կար պատրաստակամություն հանդիպելու եւ այս բոլոր արկա խնդիրները քննարկելու, ինչը ողջունելի է, հանդիպել ենք եւ եկել ենք այն մտքին, որ պետք է ստեղծվի հանձնախումբ եւ մեր եւ իրենց կողմից առաջիկայում կքննարկենք բոլոր խնդիրները եւ կփորձենք լուծումներ գտնել։ Իրենց կողմից հանձնախումբը պետք է գլխավորեր Բալայան Արտակը եւ մեր կողմից ես, որից հետո իրենց կողմից հնչել է հետեւյալ նախապայմանը, եթե այդ հանդիպմանը ներկայ լինելու ես, ապա Բալայան Արտակը չի հանդիպելու։ Քանի որ նժարին մեր հայրենակիցների շահն էր, բնականաբար ես համաձայնել եմ։ Այնուամենայնիվ հանդիպումը տեղի ունեցել, բայց Բալայան Արտակը չի գլխավորել պատվիրակությունը, որից հետո քննարկել ենք բազմաթիվ հարցեր, օրակարգում գլխավոր հարցերը եղել են ներդրումային հիմնադրամի հետ կապված հարցը, ինչը Հայաստանի կառավարության կողմից դիտավորյալ կարող եմ ասել, թույլ չեն տվել գրանցել, նաև քննարկել ենք այն ավանդները, որոնք դրված են Արցախբանկում, խոսքը 18 տարին չլրացած երեխաների ավանդների մասին է խոսքը, Արցախի կառավարության որոշմամբ այդ գումարները պետք է փոխանցվեր այդ ընտանիքներին, քանի որ հայտնվել ենք այսպիսի ֆորս մաժորային իրավիճակում, ասեմ, որ մինչ օրս այդ գումարները Արցախբանկը չի փոխանցել։ Նաև խոսել ենք արցախցիների թիմ 1 խնդրի մասին, խոսքը վերաբերվում է բնակապահովման ծրագրին, թե ինչու Արցախբանկը չի միացել այդ ծրագրին։ Վստահաբար կարող եմ ասել եւ շատ ուղիղ իրենց ասել եմ, որ քանի որ գիտեին, որ մեր հայրենակիցները բնականաբար փորձելու են բնակապահովման ծրագրով բնակարաններ ձեռք բերել եւ առաջնային դիմելու են Արցախբանկ, չկա մարդ, չկա խնդիր, այս կարգախոսով են առաջնորդվել եւ դա եղել պատճառը, որ իրենք չեն միացել։ Կարող եմ նաև փաստեր հրապարակել, խոսել եմ սոցիալ նախարարության հետ, կենտրոնական բանկից որևէ նախապայման չի եղել, այսինքն հեշտ ու հանգիստ Արցախբանկը կարող էր միանալ այս ծրագրին, ինչը կարող էր որոշակի թեթևացնել մեր հայրենակիցների բնակապահովման խնդիրը։ Վերջին օրերին նաև դիմել եմ իրենց Շուշիի տեխնոլոգիական քոլեջի 16 ուսանողների ուսման վարձի համար, որից 11-ը զոհվածների երեխաներ են, պատասխանը եղել է այն, որ այս փուլում մենք չենք կարող փոխանցել, պետք է սպասենք հունիսի 7-ից հետո։ Բայց խնդիրը այն է, որ մինչև մայիսի 10 այդ գումարները պետք է վճարվեն։ Սա շատ հակիրճ ներկայացրեցի ձեզ կատարված աշխատանքի մասին, դա էր պատճառը, որ տևական ժամանակ է չի իրազեկում, սպասում է այդ քննարկումները լինեն, որից հետո ամբողջությամբ ձեզ կներկայացնեմ հանդիպումների մասին։ Նաև կուզենամ շատ հակիրճ խոսեմ առաջիկա մեր
անելիքների մասին, ինչպես գիտեք, քաղաքական դաշտը պատրաստվում է հունիսի 7-ին ընտրության, սա նաև բեկումնային է լինելու արցախցիներից համար, եթե օրվա իշխանությունները վերարտադրվեն, բնականաբար ամբողջությամբ փակվելու է Արցախի հարցը, ինչը միանշանակ անընդունելի է, եւ եթե նրանք մի փոքր խելք ունենային, վստահեցնում եմ ձեզ, որպես հակակշիռ ադրբեջանցիների այն մտքի, այն գաղափարի, որ փորձում են առաջ քաշել արևմտյան Ադրբեջան թեզը եւ 300,000 ադրբեջանցիներ պետք է վերաբնակեցվեն Հայաստանում, օրվա իշխանությունները կարող են նաեւ խոսել արցախցիների վերադարձի մասին։ Նաեւ կուզենամ տեղեկացնել, որ մայիսի 22-ին տեղի ունենալու դատ փորձելու են նաև շենքը խլել մեզանից, սա որպես ինֆորմացիա տրամադրեմ ձեզ։ Սպասենք նոր զարգացումներին, ես կարծում եմ մեզանից յուրաքանչյուրը պետք է իր պայքարը մղի, այն անձիկ, ովքեր ստացել են Հայաստանի քաղաքացիություն, թեկուզ մենք միշտ եղել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, անպայման պետք է մասնակցեն ընտրություններին եւ չեմ կարծում, որ գիտակից մարդիկ կարող են գնալ եւ քվեարկել Նիկոլ Փաշինյանի կամ նրան հարող ուժերի օգտին։ Թեկուզ վերջին օրերին համացանցում քիչ չեն դեպքերը, որ արցախցիներ աջակցում են Նիկոլ Փաշինյանին։ Սա ցավալի երևույթ է, անկեղծ ասած։ Ես կարծում եմ հունիսի 7-ից հետո նաև նրանց շարքերում հանդիպում են անձինք, գործարարներ, բարձրաստիճան պաշտոնյաներ այստեղ արդեն։ Ես կարծում եմ, որ հունիսի 7-ից հետո բոլոր հարցերի պատասխանները պետք է տրվեն։ Չեմ հասկանում այն բոլոր մարդկանց, ովքեր հիմնավորում են, որ բիզնեսներ ունեն կամ բարձր աշխատավարձով տեղավորվել են ինչ-որտեղ եւ իրենց ընտանիքի հոգսերն են լուծում եւ այդ հիմնավորմամբ այսօր սատարում են Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի հայրենակիցներ, վստահեցնում եմ ձեզ, որ հունիսի 7-ից հետո այն մարդիկ, ովքեր ժամանակին Արցախում թաթախված են եղել թալանի մեջ եւ այսօր էլ մատը մատին չեն տվել թեթևացնելու մեր հայրենակիցների հոգսերը, վստահեցնում եմ ձեզ, այդ մարդիկ հերթով, կարգով, շարքով պատասխանատվության են ենթարկվելու։